Սա արդեն երրորդ միասնական ծառայությունների գրասենյակն է, որը բացվում է Հայաստանի Հանրապետությունում, երկրորդը ՀայՓոստի միջոցով, եւ այստեղ են մեկտեղված պետական եկամուտների կոմիտեի, արդարադատության, ոստիկանության, կադաստրի կոմիտեի եւ այլ եւ այլ գերատեսչությունների ծառայություններ։ Մեր քաղաքացիների 90%-ը, ովքեր օգտվել են ծառայություններից, գնահատել են ծառայությունները ամենաբարձր 10 նիշով։ Կարծում եմ այս վիճակագրությունը ցույց է տալի, որ մենք մեր նպատակին հասել ենք։ Մենք ապահովում ենք թափանցիկություն, մենք ապահովում ենք հարմար ծառայություններ մեր քաղաքացիների համար։ Հանրային ծառայությունների միասնական գրասենյակի բացումը նաև բարձր տեխնոլոգիական ձեռքբերում է, որովհետև առանց այդ տեխնոլոգիական ներմուծումների, որոնք եղել են ժամանակի ընթացքում տարբեր գերատեսչություններում, պետական կառավարման համակարգում, անհնար էր սա իրականություն դարձնել։ Իտերացիոն ճանապարհով են գնում, սկզբից մեկ տեղում, հետո վերլուծություն, թե քանի մարդ է պետք, ինչ ծառայություններ են պետք, համատեղում, որպեսզի մեկ մարդը մի քանի ծառայություն անի, դրանից հետո արդեն պատվիրակում ՀայՓոստին։ Քաղաքացիներ դժգոհություններ չունենք, քանի որ մենք նույն կազմով տեղափոխվել ենք այստեղ, շարունակում ենք մեր նույն աշխատանքը։ Եկել ենք այն պահին, երբ որ ամեն ինչ կարգավորված ա եղել, ոչ կապի հետ է խնդիր եղել, ոչ ոք։ Ավելի կրճատ է ժամանակը, ու շատ ուրախ եմ, ես չգիտեի պատահական գործով եկա ու շատ ուրախ եմ։ Առաջ վերցնում ենք փաստաթուղթը, գնում բանկամուծում ենք անում, հետ ենք գալիս նորից կադաստրային բաժին, իսկ հիմա դարձել եմ պատուհան, ավելի հեշտացել եմ մեր աշխատանքը։ Նախկինում ոնց էր, ես էլ եմ պասպորտ ստացել, պասպորտ սեղանում, կերտարին դեղ, նու ժողովրդը շատ է, նո չէր, կանեք, երկիք վերցնեք, սպես հարմար է։ Ամեն անգամ մենք կատարելագործելու ենք, օրինակ, որ հաջորդ անգամ միասնական գրասենյակ ձեզ հրավիրենք որևէ այլ քաղաքում, հնարավոր է դուք չտեսնեք այսքան շատ պատուհաններ, տեսնեք ավելի օպտիմալ կառուցվածք։